Kristallayn Hamovjur Patmakan Akhpyurits Բարձրագույն մանանդյա, շնորհակալություն որ չմերժեցիք զրույցի մեր առաջարկը։ Ես գիտեմ մի քանի թեմաներ եք առանձնացրել, որ այսօր խոսելու եք, բայց երևի այս կարևոր հարցից սկսենք։ Ուշ գիշեր ադրբեջանցիները ներթափանցել են Սիսիան, տեղ գյուղի բնակիչներից մեկի տուն են մտել, իրավապահներից մեկին հաջողվել է մեկին ձերբակալել, բայց դրանցից մեկը ըստ էության պատտվում է դեռ Սիսիանում։ Այստեղից խոչեր են հնչում, որ մեր երևարվածների ծնողները ըստ պաշտոնական տեղեկությունների 33 հայ տղա է այսօր գերեվարված Ադրբեջանում, հենց հիմա կամ այս ընթացքում գնան կառավարություն եւ պահանջ են, որպեսզի մեր տղաներին փոխանակեն այս երկու թուրքերով։ Խնդրեմ ձեր կարծիքը եւ հետո կասեք նաեւ այն ինչ որ առանձնացրել եք, համեցեք։ Առաջին հերթին նորից եւ նորից մենք պիտի ասենք, որ մենք գործ ունենք հանցավոր իշխանության հետ եւ հանցավոր իշխանության պարագայում ցանկացած բաներ հնարավոր են եւ սահմանը անընդհատ հատելու են թուրքերը այնքան ժամանակ, ինչքան ժամանակ մեր իշխանության գլխին կմնան նույն թուրքերը։ Սա ամենակարևորն է, որ մենք հստակ պիտի ընկալենք եւ դրա համար ցանկացած քայլեր, որոնք որ պիտի ուղված լինեն մեր երկրում ի պայքար, կարևոր են, սակայն ամենակարևոր պայքարը պիտի տարվի հենց իշխանության դեմ։ Եվ մենք ի վերջո պիտի հասկանանք, որ այսինքն փոքրիկ կորուստներ մենք անընդմեջ ունենալու ենք եւ յուրաքանչյուր փոքր կորուստը իրականում մեծագույն կորուստ է մեր հայրենիքի համար եւ մենք անընդմեջ ունենալու ենք կորուստներ տարբեր մակարդակներում այնքան ժամանակ, ինչքան ժամանակ այս հանցավոր իշխանությունները պատժի չեն ենթարկվելու։ Սա միանշանակ է եւ դրա համար ամեն անգամ փորձում եմ խուսափել հնարավորինս այս կամ այն հարցերին անդրադառնալուց, որովհետեւ առանցքային հարցին պիտի առանցքային հարցի մասին խոսենք, սակայն ցավոք սրտի նորանոր տխուճ իրադարձություններ են տեղի ունենում, որոնց մենք ստիպված անդրադառնում ենք։ Այնուամենայնիվ ուրիշ բանի մասին եմ ուզում ասել նաև։ Այս վերջերս մոտ մեկ ամիս բացակայեցի երկրից և գիտեք, ամեն անգամ, երբ որ թեկուզ փոքր ժամանակ բացակայում ես, հետո գալիս ես ու զգում ես, որ գնալով դու հայտնվում ես փոքրամասնության մեջ։ Մենք մեր երկրում նրանք, ովքեր որ նվիրված են հայ ազգին, գնալով դառնում են փոքրամասնություն։ Ամենամեծ ցավը դա է, որովհետև ամեն անգամ ասում եմ, լավ, ինչ որ մի պահ արդեն եկանք եզրակացությանը, որ լավ, մի քիչ մեզ թեթև պահենք եւ զգանք, որ պարզապես ազգը երկու մասի է կիսվել՝ հայերի եւ թուրքագեն ինչ որ զանգվածի կանգլամերատ է եւ որին որ անդրադառնալ անգամ իմաստ չունի, սակայն ցավն այն է, որ հենց այդ թուրքագեն կանգլամերատն է հայտնվել իշխանության գլխին եւ շարունակում է մնալ իշխանության գլխին։ Այս ընթացքում, երբ որ բացակայում էի ու հետո հետ եկա ու իմացա այդ տարբեր իրադարձությունների մասին, չգիտեմ, Ալեն Սիմոնյանի թքելը կամ ինչ որ եւ այլն, ես նորից անընդմեջ զարմանում եմ նաեւ մեր ընդդիմության վրա։ Ամեն անգամ ասում եմ, որ չեմ ուզում հավատալ, որ ընդդիմությունը պայմանավորվածության մեջ է իշխանության հետ, բայց փաստացի բոլորը նույնն են, փաստ է, որ բոլորը նույնն են, եւ այս կամ այն ձևով, գիտեք, այդ անպատժելիությունը, որ հին ժամանակներում տարբեր իշխանությունների դեմ պայքարելուց տեսեք, նույն են բանի առումը, որ իրենք չեն գործում հիմա, ու դա արդեն թուլացնում է այդ ամբողջ դիրքերը։ Ու երբ որ ես մտածում եմ, որ ամեն դեպքում հիմա մտածել, որ իրենք մեղավոր չէին, որ մենք եկանք դրան, որ Նիկոլի նման, չգիտեմ, տգետ դավաճան մարդիկ հայտնվել են իշխանության գլխին, սա է ինձ համար հարցը։ Եվ հիմա, երբ որ ես մտածում եմ, 21 թվին անընդհատ էլ ասում ենք, ոչ մի ձևով, ոչ մի կերպ ես չեմ կարող հասկանալ, ոնց կարելի էր գնալ ընտրությունների, ոնց կարելի էր համաձայնվել ընդհանրապես իրենց հետ մրցել 20 թվի դավաճանությունից հետո, գոնե փաստից հետո, հիմա էլ ես ոչ մի կերպ չեմ հասկանում, ոնց կարելի է մնալ ազգային ժողովում, երբ որ նման մարդիկ են հայտնվում մեկ սրահում իրենց հետ։ Ինձ համար դա հարց է լուրջ։ Ես ոչ մի կերպ չեմ կարող հասկանալ, որ մեկը կարող է այդպիսի վարկ դրսևորել իշխանությունները, եւ ընդդիմությունը շարունակում է ընդհանրապես իրենց հետ, չգիտեմ, շարունակում են խոսել, թեկուզ պայքարելով, բայց շարունակում են իրենց հետ ընդհանրապես խոսել։ Սա իմ համար հարց է։ Իսկ հարցը նաեւ ժողովրդի վիճակը, որովհետեւ, չգիտեմ, արդյոք չեն նկատում, որ գնալով հիվանդությունների տեսակները եւ հիվանդությունների քանակն անգամ սկսում է շատանալ գնալով։ Ես չեմ ասում, որ առողջապահության համակարգը փլված է լիովին ընդհանրապես, մանավանդ մարզերում, շրջաններում, երբ որ ընդհանրապես սարսափում ես ինչ վիճակի առողջապահություն, բայց արդյոք մենք չենք տեսնում ընդհանրապես ինչ է կատարվում։ Գնալով
աղքատությունը շատ ավելի հասկանում է, գնալով շատ ավելի հասկանում է այդ առողջության խնդիրները եւ այլն։ Ես զարմանում եմ, ոնց կարելի մինչև հիմա շարունակել հանդուրժել նման իշխանությանը։ Ու նորից ես հասկանում եմ, որ կան մարդիկ, ովքեր որ դեմ են մեր պես կամ մյուս մարդկանց պես, բայց կազմակերպող չկա ու ոչ մեկ չի ուզում ստանձնել այդ քաղաքական պատասխանատվությունը միավորելու։ Նորից ու նորից ամեն անգամ մտածում եմ, որ ինչ որ ձևով եկեղեցու վրա մենք դեռ հույսեր տնում ենք, որ եկեղեցին ինչ որ ձևով քայլեր կձեռնարկի, որ բոլորին միավորի, այնուամենայնիվ մենք արդեն իրոք կորցնում ենք երկիրը։ Իրոք, ու դա շատ ավելի սարսափելի է, որովհետև հայ, ես միշտ հավատով եմ փորձում առաջնորդվել, միշտ մտածում եմ, որ այս կամ այն ձևով դարեր շարունակ մենք խնդիրներ ենք ունեցել եւ դարեր շարունակ ցավոք սրտի նաեւ դավաճանություն ենք ունեցել պատմության մեջ, բայց դարեր շարունակ կարողացել ենք այնուամենայնիվ այդ ամբողջը հաղթարել։ Հիմա աշխարհի վիճակն այդպիսին է, որ հնարավոր է, որ մենք չկարողանանք, եթե հիմա չպայքարենք։ Սա թեկուզ շատ ցավոտ է, բայց փաստացի դրա մասին մենք անպայման պիտի խոսենք։ Եվ ինչն է, որ փաստ է եւ շատ մտահոգիչ է, դա բացարձակ անպատժելիությունն է։ Գիտեք, մեկը վերջերս ասեց մի հատ, որ ընդհանրապես իմիտացիա է, հա, իմիտացիա իշխանության, իմիտացիա ոստիկանության, իմիտացիա բոլոր մակարդակներում, ինքը այնպես նույնիսկ խամաչիկային ինչ որ մի բան չի, բեմադրության, վատ բեմադրության նման է այդ ամբողջը, եւ փաստացի ոչ մի համակարգ չի գործում։ Երևանում կտրում են ծառերը, որոնք որ տնկել են մեր պապերը, իրականում, հա, հենց իմ տատիկը, ես հիշում եմ, որ պատմում էր, որ իրենց ժամանակին իրենք անպայման գնում էին, տնկում էին օղակաձև այգիների, այդ բոլոր ծառերը եւ այլն, դա կտրում են մեկ վարկյանում եւ ոչ մեկ դուրս չի գալիս։ Ու Ավինյանը տնկում է սակուրաները, չտեսի նման են, ու մի հատ սակուրա են տեսնում, հետո գնում են, ու ես կասի, որ հիմա ինքը կիմանոյել կհակնի, բայց ինքը չէ, ինքը թուրքական վեսն է հակել եւ դրանից զատ ոչ մի բան չի տեսնում։ Ոնց կարելի է ավերել ամբողջ քաղաքը եւ ոչ մեկ ձեն չի հանում։ Ամբողջ մարզերը, շրջանները ավերել են եւ էլի ոչ մեկ ոչ մի քայլ չի անում։ Ընդհանրապես Երևանը դարձրել են, չգիտեմ, մի հատ սարսափելի մի հատ վիշապ, ամբողջ մարզերը թուլացրել, մարզերում խայտարակ աղքատություն է, Երևանում շարունակում են շենքեր կառուցել այն պարագայում, որ անգամ կանալիզացիոն համակարգը չի դիմանա այսքան շենքերի, մեկը դրա մասին մտածել է ընդհանրապես, եւ գալիս են այն ամենաներքևի մակարդակի տարբեր ազգերի մարդիկ եւ գալիս են բնակվում են, ես վստահ եմ, որ մի շարք ադրբեջանցիներ ու կարող է քանակել, մենք արդեն չգիտենք, որ եւս բնակեցնում են այդ ամբողջ շենքերը, ոչ մեկ դրա մասին չի մտածում։ Այս վերջերս, քանի որ նորից հանցագործությունները շարունակում են մեր իշխանության կողմից, մտածեցինք, որ պետք է դատի տալ Ավինյանին հենց 20 թվիր հանցագործությունների համար, որովհետև գիտեք արդեն հիմա կովիդյան, post-covidian շրջանում այնքան շատ դատական գործեր են բացում ամբողջ աշխարհում, եւ այդ թվում հենց Ավինյանը միանշանակ, այո, դա աստիճանաբար բացվելու է, ես կոչ եմ անում հետաքննող լրագրողներին հնարավորինս անդրադառնալ այս հարցին, բայց գոնե փաստ է, ես ժամանակին, երբ որ ինձ թուղթ էին ներկայացրելու, ոստիկանությունը ներկայացրեց տուգանք, ես այդ ժամանակ բողոքարկեցի դատարան, վերաքննիչ դատարանում ես ի վերջո շահեցի այդ գործը, եւ դրա հիման վրա հիմա դատի եմ տվել Ավինյանին, դիմել եմ քնչական կոմիտե, գլխավոր դատախազություն եւ հակակոռուպցիոն կոմիտե, որովհետեւ փաստ է, որ քրեական օրենսգրքով ինքը պիտի դատապարտվի։ Եվ դա միայն իրենց հանցագործություններից միայն փոքրիկ մասն է, բայց գոնե փաստ է։ Ու այդ բոլոր մարդիկ, ովքեր որ 20 թվին տարապում էին վախից, խնդիրներից, ամբողջ աշխարհում այդ ամբողջը ցնցվում է, մեր իշխանությունները, որոնց որ դուք եք ընտրել, ամբողջությամբ խափում էին ձեզ ամեն քայլափոխին, ու այդ ժամանակ մենք մտածում ենք, լավ, միգուցե զուտ տգիտությունից է, ու շատերը իմ ծանոթներից էլ, շատերը մինչև հիմա ասում են, որ միգուցե զուտ տգիտությունից է, եւ դավաճանում են տգիտությունից, տգիտությունը իհարկե փաստ է, իրենց տգիտությունը, սակայն փաստ է նաեւ դավաճանությունը, ու ինձ համար շատ ավելի մեծ հանցագործությունը իրենց դավաճանությունն է, ու իրենք բոլոր հանցագործությունների համար պիտի պատասխան տան, եւ մինչև ամբողջ չարիքի համար բոլորը պատասխան չտան, մենք չենք կարողանա ամբողջը ճեղքել եւ դուրս գալ այս վիճակից։ Եվ գիտեք մի բան էլ, որ դեռ շատ կարեւոր է, վերջերս Տիբետում էի ու ես մտածում էի, որ Տիբետում մենք աղոթում ենք
որ ընդհանրապես մարդիկ կարողանան գնալ զարգացման ճանապարհով։ Հայաստանում մենք անընդմեջ աղոթում ենք ոչ թե որ զարգացման ճանապարհով գնանք, այլ որ չարիքից ձերբազատվենք։ Ես չեմ ուզում այդպիսի կյանք։ Ես ուզում եմ, որ մենք ի վերջո կարողանանք չարիքից ձերբազատված մեր ուրույն զարգացման ճանապարհը գտնենք ու իրոք գնանք զարգացման ճանապարհով։ Եվ քանի որ երեք սուրբարության տոնն էր, ես վստահեցնում եմ բոլորին, որ հարությունը միևնույնը հնարավոր է, եւ հայազգը միևնույնը հարություն կապրի, եւ մենք նորից կվերածնվենք ու նորից կգնանք զարգացման ճանապարհով։ Եվ վստահեցնում եմ բոլոր դավաճաններին, չի եղել պատմության մեջ այդպիսի մի բան, որ մեկը չկրի պատասխանատվություն իր սխալների համար, եւ դուք բոլորը դատվելու եք միանշանակ, վաղ թե ուշ։ Այսքանը։ Շնորհակալություն։